Մայիսի 18-ին Գանձագյուղում Վահան Տերյանի տուն թանգարանում նշվեց թանգարանի միջազգային ամենամյա տոնը։ 1977 թվականի մայիսի 18-ին թանգարանի միջազգային խորհրդի 11-րդ գլխավոր կոնֆերանսի ընթացքում հռչակվեց թանգարանների միջազգային օր։ 1978 թվականից յուրաքանչյուր տարի այսօրը նշում է աշխարհ ավելի քան 150 երկիր, այդ թվում է Վրաստանը։ Ուստի շնորհավորում ենք աշխարհի բոլոր թանգարանների աշխատակիցներին Այցելելով թանգարաններ, մենք ծանոթանում ենք ոչ միայն անհատ հանճարների կյանքին ու գործունեությանը, այլև ծանոթանում ենք մարդկային ցեղի անցատուկում և ողջ պատմությանը։ Արվեստը չի ճանաչում սահմաններ ու ազգություններ, ժամանակ ու տարածություն, քանզի մշակույթը համամարդկային երևույթ է։ Սկսվել էր պարզապես տերյանական էպոխա։ Ոչ մի խորագիր այնքան համապատասխան չի եղել բովանդակությանը, ինչպես մթնշաղի անուրջները։ Մթնշաղի մի նուրբ անդորություն է իջնում մարդու վրա։ Հրաշալի Աստված, չկա ոչ մի սահման դնող, բայց արշող։ Այս ժողովածույում տեղ կտար 72 բանաստեղծություններն են հատ-հատ զգացումներ։ Մարդկային կյանքի բիրտ կրայքություններից խոցված լուսեղեն անուրջի մեջ սփոփանք փնտրող, ազնիվ, փափուկ ու դյուրազգաց հոգու վրդովումներ և միշտ փնտրված իդեալի որոնումներ։ Եվ այս որոնումները լցնում են մեր հոգին վազում տարիներ անց։ Հիմա էլ յուրաքանչյուր եկող սերնդի հետ կրկնվում է Տերյանի արվեստի հրաշքը։ Նա նորից սիրահար պատանիների ուղեկիցն է, մշտապես առաջնորդ մեր ազգին։ Երբ ըմբոստանում ենք անարդարության, վատի ու չարի դեմ գոռում ենք, մի խառնեք մեզ ձեր վայրի արջի ցեղերին։ Սակայն երբ թախծում ենք, ուզում ենք մենակ մնալ, կրկին դիմում ենք Տերյանին, անուշ աշնան մեղեդում։ Երբ բնությունը զարթոնք է ապրում, կրկին հիշում ենք Տերյանին, գարուն այնքան ծաղիկ եւ արել, գարուն այնպես, բայց ծաղը կրկին։ Ուզում եմ մեկին քնքշորեն սիրել, ուզում եմ անուշ պայքարել մեկին։ Այնպես կգվողը երեկոն անապ, ծաղիկներն այնպես նազով են փակվում, շուրջը սվարված է մի անուշ տակնախ, մի նոր ուզում է սիրտը սարկում, անտես սանկերի կարկաչն եմ լսում, իմ բացված սրտում հնչում է մի երգ, կարծես թե մեկը ինձ է երազում։ Ոգնած սիրտը սեր չի դժգոհում, անցած օրերի հուշերն եմ թերթում, և խաղաղ սրտով անխարով մենակ քնքուշ երգերից հյուսում եմ մանյա, որպես ցավը խորհուրդ։ Հիշում է նա հուշին, որպես իրի բուն, ողակելով լույս աստղերը մեկ-մեկը։ Մեղմ գիշերի գեղագանգուր երազում այն աստղերը, որպես մոմեր սրբազան։ Սվերդ խնդրել ամեն դեղ, ուրխենդ հոգին կարող է թռիչքով չապել, անանց գարոտում, անվերջ տարապել, ու լինել քեզնից բաժանված արել, և գերեզմանում սև հողերի տակ զգար գրանցալ, հավիտյան հերը։ Ելում եմ դարձյալ անվերջ ճանապարհ, կժպտաս արդյոք, լուսեղեն երազ, կցրես սրտիս թախիծը խավար, կնետես ամուր ցորքերդ վրաս։ Երբ ամեն ինչ ուրբավ խորում, ծնորում է կապույտ մութի աշխարհում, չկա ոչ մի սահման դնող, բայց աշխող, աղմուկի բեր, մարդկային դերք, սիրտ մաշող։ Միջոցառմանը ներկա էր գտնվում Մինոսմինդայի սպորտի և մշակույթի ծառայության պետ Ջորա Սնխչյանը և այլ հյուրեր։ Գանձային ժամանել նաև բանաստեղծ Ալբերտ Իսոյանը։ Միջոցառումը կազմակերպված էր բարձր մակարդակով, ընդգրկված էր բանաստեղծություններ և երգեր։ Այո, բնականաբար թանգարանների միջազգային օրը մեզ հետ առնչություն ունի, որտեղ շրջանում ունենք 3 թանգարան, ունենք տարածաշրջանային գավառագիտական թանգարան, որը ազգագրական է, իհարկե, ունենք Վահան Տերյանի տուն թանգարան և Վիկտոր Հովսեփյանի տուն թանգարան, որի կարգավիճակը դեռ իրավաբանական անձի մակարդակի չէ, նաևս մտնում է գավառագիտական թանգարանի հաստիքային կազմի մեջ։ Կոնկրետ ինչ վերաբերում է Տերյանին, թանգարանը հարուստ պատմություն, 50-ից ավելի տարիների պատմություն,
տեղավորված է Տերյանի հորենական տանը, որտեղ ծնվել է Տերյանը, այն եկեղեցու կողքին, որ կառուցել է նրա պապը, հրաշալի ավանդույթներ կան, մանավանդ, որ 67 թվականից այստեղ հիմնադրվեց Վահան Տերյանի պոեզիայի օրեր, և պոեզիայի օրերը տոնվում են արդեն քանի տարի, 1967 թվականից մինչև այսօր, ես այն ժամանակ դեռ աշակերտ էի, և այդ տոնի ագունքների մոտ եմ եղել մինչև այսօր։ Ամեն անգամ արժեքավորվում է Տերյանի տեղը հայ գրականության անդաստանում, լավագույն ստեղծագործողների մեծագույն քնարերկուի մեր գրականության, և այսօր ևս այս օրերին թանգարանի տնօրինությունը խնդրել էր մեզ ինչ-որ փոքրիկ գումարով աջակցել, որպեսզի միջոցառումը տեղի ունենա, մենք սիրով հնարավորություն գտանք, որպեսզի այս միջոցառումը կայանա, և փաստորեն վեր է հանվում Տերյանի գարնան բանաստեղծությունները, միջոցառման բնաբանն է գարուն այնքան ծաղիկ է վառել Տերյանի տողերով, և մեր տեղի դպրոցի երեխաները ներկայացնում են Տերյանի բանաստեղծությունները։ Բնականաբար սեր է առաջանում ոչ միայն դեպի Տերյանի պոեզիան, այլ նաև Տերյանի տուն-թանգարանը, որ սա առօրյական այդպիսի մի շենք չէ, որ մտնում ու դուրս են գալիս, այլ այստեղ ծնվել է մեր գրականության խոշորներից մեկը։ Իմաստս սա է, թանգարանի մուտքավճար չկա այսօր, ամեն ինչ ազատ է, մարդիկ պիտի գան, նայեն, տեսնեն իրենց աջակցությունը, իրենց զորակցությունը հայտնեն մշակութային այս օջախին, որ վրաց պետության աջակցության շնորհիվ է, որ հայ դասականը շարունակում է գոյատևել որպես ոգի, որպես արհավաճչա այն մեծ գրականության, ինչ ստեղծել է մեր ժողովուրդը հայ քնարերգության բնակավառում։ Գալիս են պոետներ, գալիս են ստեղծագործողներ, գալիս են մայր հայրենիքից, գալիս են բուն Վրաստանից, և ամեն անգամ ոչ միայն այսօր, այլ ընդհանրապես Տերյանի տունը բացվում է նորովի, ու մենք մտադիր ենք առաջիկա տարիներին, քանի որ արդեն 30 տարի է ցուցանմուշները չեն փոխվել, ուզում ենք որպեսի միջոցներ գտնենք, որ առաջիկա տարիներին փոխենք նաև այս ցուցասրահի բոլոր նմուշները, էքսպոզիցիոն նոր ծրագիր լինի, և նորովի նոր ժամանակներին համահունչ ստեղծվի Տերյանի տուն-թանգարանի այս ցուցասրահը։ Այսպիսի ծրագրեր, այսպիսի նպատակներ։ Շնորհակալություն հրավերի համար։ Ամեն անգամ Վահան Տերյանի տուն-թանգարան այցելելիս սիրտը դուրսում է հպարտությունից, որ առաջ տարի ինչ-որ բան ավելանում է, ինչ-որ միջոցառում կազմակերպում է, մեր մշակույթի հանճարը չի մոռացվում։ Ես ուրախ եմ, որ կանձացիները և թանգարանի խորհուրդը, աշխատակիցները սրբությամբ են պահպանում մեր այդ հանճարին, և թույլ չեն տալիս, որ ինչ-որ մի պահ մոռացում է լինի։ Երանի ձեզի, որ ես ասպարեզում եք աշխատում, Երանի ձեզի, որ Տերյանին ավելի շատ գիտեք, քան մենք, դե ես էլ երկար տարիներ ուսուցիչ եմ եղել, սրտիս մեջ մտել այդ մարդը, և ում սրտի մեջ չի մտել, բայց դա ամեն մարդ իր չափի տեսակի են գալում։ Իմ հոգին ծովերում անծանոթ մենավոր ու մոլոր մինանում, մատնեցի փոթորկին աղմկում, հուսաբեկ, թողածղեկ ու թյակ, սարի հետևում շուղերը մեռան, անուշ դաշտերը պատեց կապույտում է, տխուր երեկոն զարկել է վրան, սիրտը սկարոտով կանչում է քեզ, երբ խորհրդավոր է երկինքներ ազում, բարսաթափուրի, դողդոջուն եղեր, արծաթ խոսքերով աղբյուրն է խոսում, անխոսքը մարի երեկոնա, ու կարկեմ դաշտում անաչ ծառերը, կմոռանամ հերդի աղմուկը ահը, կզգամ համբույրը ուրիշ օրերի,
Վահան Տերյանի տուն թանգարանը ստեղծվել է 1957 թվականին, որտեղ Վահան Տերյանը անց է կացրել իր մանկությունը։ Այստեղ են հյուրընկալվել են Հովհաննես Թումանյանը և Ավետիք Իսահակյանը։ Վերականգնված տանկից 1973 թվականին կառուցվել է Տերյանի կիսանդրին։ Թանգարանի համալիրի մեջ է մտնում Սուրբ Կարապետ եկեղեցին, որը 1852 թվականին կառուցել է Տերյանի պապը, Տեր Գրիգորը։ Կատակով ասեմ, և շատերն ինձ երբեմն այդպես կատակով ասում, հավերժական թանգարանի հավերժական տնօրեն, անշուշտ ինքնին փաստ նշանակալից է, թե դա թանգարանի գոյության փաստ ինքնին նշանակալից է, և այն, որ այսօր մենք այս տոնի նշումով միանում ենք համաշխարհային հանրության, առաջավոր մարդկությանը, միանում ենք այն համակարգին, որը իր մեջ կրում է հավերժական արժեքներ, պատական չեն թանգարանների հիմնվել, և այդ թանգարաններն են, որ հաստատուն և անսասան են պահում այն արժեքները, որ դարերի ընթացքում ստեղծել է մարդկությունը, և պատական չի, որ մարդկանց մշտական հոսք կադեպի թանգարանները, և մասնավորապես այդ մեր թանգարանը որոշակի նշանակալից երևույթ է, հատկապես ջավախքի հանրության համար, և ընդհանրապես հայրականության մշակութային արժեքների շարքում պատկերացրեք, որ չլներ Տերյանի տուն թանգարանը, կամ դա նույնը կլներ, ինչ որ ասենք փորձենք երևակայել, որ մեր գրականությունը պոեզիան չի ունեցել Տերյանը, գրեթե այդպիսի նշանակություն, և իհարկե առաջի հերթին սա մենք չենք դիտում որպես նյութական արժեք, առաջի հերթին հոգևոր արժեք է մեր թանգարանը, և ժամանակի հոսքը, մանավանդ այս վերջին 30 տարիների ընթացքը, պատմական ընթացքը, մենք աննախադեպ էպոխա ենք ապրում, և արժեքների ինտենսիվ վերականահատման շրջան ենք անցել, և ահա եթե այսօր էլ այս թանգարանը կա, և այսօր էլ հոսքը չի դադարում այս դեպի այս թանգարան, այցելուների քանակը չի նվազում, ընդհակառակը նույնիսկ ավելանում, և ավելի ընդգրկուն է դարձել արդեն Եվրոպայից, Ամերիկայից, ուրեմն նշանակում է, որ սա իրոք հաստատուն և անանց արժեք է, ի տարբերություն շատ ու շատ արժեքների, որոնք ժամանակը ցույց է տալիս, որ դրանք կեղծ արժեքներ են և մի կողմ են հետո։ Սա հաստատուն մնայուն և հավիտենական արժեք է, և գոհանանք Աստծուց, որ այս արժեքը կա, պահպանվում է, արդեն 136 տարի այս տունը կա, որտեղ ծնվել, և սա նորից եմ կրկնում, հոգևոր արժեք է, ոչ նյութական, նյութականի մեջ եթե կա էլ, ամփոփված է անպայման հոգևորը։ Աղբյուրներն այնտեղ նման են սիրո, խմում ես խմում, բայց չես հագնում, հավքեր այնտեղ ճախրում երամով, ծիածաններ են թևերին տանում, ծաղիկներն այս մեղմորոր գերազ ու սերթերթերին, ասես ծնվել են մի օր Տերյանի նուրբ երգերից։ Թանգարանները դրանք այն տեսարժան վայրերն են, որտեղ ծանոթանում են հին մշակույթին, տեսնում են այն իրեղենապացույցները, որոնք պահպանել են դարեր շարունակ։ Այդ իսկ պատճառով անգամ ամեն օր կարելի է կազմակերպել այդպիսի միջոցառումներ, և նրանք համարվում են այն սերունդը, ովքեր պետք է պահպանի այդ թանգարանները դարեր շարունակ։
Thank you.